Սուրբ Զատկի տոնի առիթով 5 անգամ 5 արագ սննդի կետի տարածքը հետաքրքիր դիզայներական աքսեսուարներով է զարդարվել, դրամադրող ու գեղեցիկ մթնոլորտ ստեղծելով հաճախորդների համար։ Արագ, համեղ ու անվտանգ սնվելու վայրը մեկն է՝ Բիստրո 5 անգամ 5։ Հարուստ մենյու, բարձր որակ, հաճելի սպասարկում։ Այստեղ կարող եք համտեսել տարատեսակ խորտիկներ, անուշաբույր ապուրներ, կարկանդակներ, զանազան աղցաններ, զովացուցիչ ըմպելիքներ։ Մի խոսքով, արագ սննդի կետ համը գնահատողների համար։ Մեր մոտ ճաշանում նույն սնունդը 3 ժամից ավել չի մնում, անընդհատ քիչ քանակությամբ է պատրաստում խոհանոցում, 3 ժամը, 4 ժամը մեկ հարմ սնունդ է մտնում վաճառքի։ Գլխավորը ճաշատեսականու բազմազանությունն է, սանիտարահիգենիկ պայմանների բարձր մակարդակի վրա գտնվելը։ 5 անգամ 5-ի աշխատանքային օրը սկսվում է առավոտյան ժամը 7-ից շուկայից։ Ամեն ինչը պետք է կեմպի թարմը և բարձր տեսակի, բարձր որակի։ Մեր մոտ պատրաստում է ամեն ինչը արագ, դրանից ոչ մի բան չի տուժում։ Մեր սպասարկումից հաճախորդը միշտ գոհ է ու մենք աշխատում ենք պահենք այդպես, որ բոլորը մեզանից գոհ լինեն։ Համային որակը շատ բարձր է, ամեն ինչ պատրաստում է շատ սիրով և շատ համեղ։ Յուրաքանչյուր օր 10-ից ավելին ընտանիքներով են գալիս, փոքր երեխաների, մանկահասակ երեխաների հետ։ Գալիս են կոլեկտիվներ, այդ միջման ժամի, այդ միջումից հետո իրենց հանգիստ անցկացնելու։ Ոգելից խմիչք բացառվում է, ծխելը նույնպես բացառվում է 5 անգամ 5 արագ սննդի օբյեկտում։ Այսուհետ այստեղ կարելի է նաև թխվածքներ համտեսել։ Առաջին անգամ Գյումրիում իտալական պաղպաղակի մեծ տեսականի առաջարկում 5 անգամ 5-ը։ Կատնային, մրգային կա, էս ելակա, ունենք նաև կատնային շոկոլադ, նաև կա կատնային շոկոլադների տարբեր տեսական և թարը շոկոլադ։ Էս վանիլային, էս ամարետո, իրանք տարբեր մրգերից պատրաստված է, մեկ էլ մարգարիտա, ինքը էլի սպիտակ սերուցքով ու նուշով։ Մատուցվում են այսպիսի վաֆլիներով, կա նաև ապակյա բաժակներ ու նրանք, ովքեր ցանկանում են իրենց հետ տանել, ունենք նաև այս տեսակի բաժակներ։ 5 անգամ 5-ում գործում է 24 ժամյա ավտոլվացման կետ «Լվա ինքդ»։ Հարևանությամբ գազալցակայանն է, որտեղ պահպանված են անվտանգության բոլոր նորմերը։ Ավտոմեքենաների սպասարկումն իրականացվում է շատ արագ, անկախ մեքենաների թվից հերթեր չեն գոյանում։ Քաղաքի առաջնակարգ լցակայաններից մեկն է, մեքենաների քանակը շատ մեծ է, ռիսկավորվող։ Բոլոր նորմերը պահպանվում են, թե անվտանգության, թե ճնշումը, թե կնային քաղաքականությունը նորմալ է։ 5 անգամ 5-ը բազմաթիվ գյումրեցիների զբաղվածության հարցն է լուծում, աշխատատեղով ապահովելով տարբեր սեռի ու տարիքի մարդկանց, մատչելի գնի ու բարձրորակ սպասարկման վայր։ 5 անգամ 5, նոր խոսք, սպասարկման ոլորտում։